Ընկերներ, եկեք անցնենք մեր հանձնարարականներին։ Խնդրեմ։ Համաձայն Հիդրոմետ ծառայության կողմից ներկայացված տեղեկատվության այսօր ցերեկը, օգոստոսի 23-ից 27-ը սպասվում է առանց տեղումների եղանակ։ Երեկոյան ժամերին սպասվում է քամուշ գնացում 13-ից 15 մետր վարկյան արագությամբ։ Առավելագույն ջերմաստիճան կգրանցվի օգոստոսի 25-ից 27-ի ցերեկը +35-ից 37 աստիճան, նվազագույն ջերմաստիճան կգրանցվի օգոստոսի 23-ի և 24-ի գիշերը +20 22 աստիճան։ Այն Պարոն քաղաքապետ, շաբաթվա ընթացքում Երևան քաղաքի ճգնաժամային կառավարման բաժնում գրանցվել է 434 դեպք, որից արտակարգ վիճակների մասով 132, կենցաղային բնույթի 280 դեպք, կոմունալ կենցաղային հարցերով ստացված ահազանգների թիվը կազմում է 22 և քաղաքաշինության բնապահպանության վերաբերյալ ահազանգներ չեն գրանցվել։ Այսքանը շնորհակալություն։ Վիոլա Ջուր. Պարոն քաղաքապետ, հաշվետու ժամանակահատված ընթացքում գրանցվել է 552 վթար, որից 145-ը ջրագծի, իսկ մյուսները կոյուղագծի։ Վթարաբերականգնողական աշխատանքների ընթացքում քանդվել է 281 մետր քառակուսի ասֆալտ-բետոնե ծածկույթ, որից 274-ը արդեն իսկ վերականգնված է, իսկ մյուսները կվերականգնվեն այս շաբաթվա ընթացքում։ Իրականացվել է 32 վթարային ջրանջատում, ինչպես նաև իրականացվել է 11 դիտահորի, 105 հեղատար ցանցերի մաքրման աշխատանքներ Ծարավախպյուր Աճարյան Միասնիկյան փողոցներում։ Այսքանը շնորհակալություն։ Երևան Գազ. Պարոն քաղաքապետ, հաշվետու ժամանակահատվածում ունեցել ենք 5 դեպք, վթարաբերականգնողական աշխատանքները կատարված են։ Շատ բարի, մի բան էի ուզում հարցնել, Երևան Գազից էլ, անցած օրը Հրազդանի կիրճով գնում էի ու գազի խողովակներ էին, որոնք որ թեքված էին, ճիշտ է ենթադրում են, որ արտահոսք չկա, բայց ինչ-որ շրջայցներ կատարվում են, վարչական շրջանում ունեք, այդպես պրակտիկա, թե դեպքը լինում է, նոր արձագանքում է, կանխարգելից միջոցառումներ ընդհանրապես արվում է, թե չէ։ Շրջիկ ծառայություն գոյություն ունի, որ երբ որ ֆիքսում է, հայտնում է և գնում վերականգնում։ Այսինքն պարբերաբար շրջում են, նայում են, եթե խնդիրներ առաջանում։ Իսկ շատ հաճախ երևում է, որ այդ գազի խողովակները, օրինակ, չգինեմ, երկար ժամանակը չի ներկվել, կամ ուզում եմ հասկանալ այդ ներկման աշխատանքները, էլի որ խողովակը ավելի երկար ծառայի, այդ բաժանորդի վրա է պարտականությունները, թե գազ բանի, գազ Երևան Գազի։ Երևան Գազ։ Երևան Գազի պարտավորությունները։ Շատ բարի։ Վարչական շրջանի ղեկավարներ, խնդրում եմ ձեր կոմունալ վարչությունների նույնպես հանձնարարեք բարբերաբար շրջայցերի ընթացքում, եթե նկատում են, չգիտեմ, թեքված խողովակներ, չներկված խողովակներ, դրա մասին կոմունալ վարչության հետ համատեղ, Երևան Գազի հետ համատեղ այդ աշխատանքները վերացնեն, որպես ինքը կանխարգելիչ միջոցառում լինի, այսինքն դեպքը չունենանք հետո նոր սկսենք աշխատանքները իրականացնել, վստահեցնում եմ քաղաքում շատ կա, պարզապես չգիտեի, որ ձեր պարտականությունն է, թե չէ կնկարի կոնկրետ հասցեով կտայինք։ Շատ բարի։ Հայաստանի էլեկտրական ցանցեր։ Պարոն քաղաքապետ, ընդհանուր շաբաթվա ընթացքում ունեցել եք 67 անջատում, որից 37-ը վթարային, 30-ը պլանային, որում արտակարգման չկա։ Շատ բարի։ Երևան Ջո։ Պարոն քաղաքապետ, հաշվետու ժամանակահատվածում Երևան քաղաքը ապահովված է եղել ողորմման ջրով, այլ խնդիրներ չեն ցակել։ Շնորհակալություն։ Շատ բարի, մի հարց էլի, մենք Երևանի ողորմման համակարգը ապահովելու, հա, հիմնական սնուցող գծերի կամ կանալների, հա, եթե տենց կարելի ասել, մենք ինչ-որ խնդիրներ ունենք, որոնք որ կարանք հիմա արձանագրենք և 2023 թվականի պետական բյուջեում ամրագրենք, որպեսզի այդ աշխատանքները իրականացվի։ Ես գրությունով կներկայացնեմ ձեզ։ Շատ բարի, այդ որպես հանձնարարական եկեք ֆիքսենք, մի հատ հասկանանք էլի։ Շնորհակալություն։ Շատ բարի, շնորհակալություն։ Հիվանդությունների վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոն։ Պարոն քաղաքապետ, հաշվիտու ժամանակահատվածում իրականացված խմելու ջրի լաբորատոր հետազոտությունների արդյունքում շեղումներ չեն գրանցվել, սննդային թունավորման դեպքեր չունենք, ունենք արձանագրված հետևյալ վարակիչ հիվանդություններ. աղիքային վարակ 147 դեպք, օդակաթիլային 59, մանկական վնասվածքներ 67, քիմիական թունավորումներ 32, կծվածության 37 դեպք, և արձանագրվել է կորոնավիրուսային հիվանդության 1097 դեպք, նախորդ 1777 դեպքի փոխարեն։ Այսքանը, շնորհակալություն։
Շատ բարի, Երևան ավտոբուս։ Պարոն քաղաքապետ, հաշվետու ժամանակահատվածում Երևանի ավտոբուս փակվարժների դրականակերության կողմից սպասարկվող 37 երթուղիներում աշխատել են ընդհանուր թվով 1873 շարժակազմ, որից 536 Հիգեր մագնիշի, 959 Ժոնտոկ մագնիշի ավտոբուսներ և 378 փոքր դասի գազելբիկ մագնիշի միկրոավտոբուսներ։ Տեղի ունեցել ճանապարհատրանսպորտային 14 պատվար առանց լուրջ հետևանքների այս կնոջ։ Դիզվառելիքի հետ ձեր խնդիրը չի լուծվել, չէ՞, թե այդպես պարբերաբար բերում են, պարբերաբար այդպես երբ ցանկություն են ունենում, բերում են։ Այս պահին բերում են։ Ֆինանսական վարձուն գրություն կար կառավարություն, որ պետք է ուղարկենք, այդ գրությունը ինչ են կարել վարելիքի ձեռքբերման հետ կապված։ Պարոն քաղաքապետ, այս պահին դժվարանում ասել, ճիշտ եմ հորդակցությունից հետ։ Ճիշտ եք տեղեկացրեք ինձ, ավտոբուս ՓԲ-ի հետ աշխատեք այդ։ Էլեկտրատրանսպորտ ՓԲ-ը։ Պարոն քաղաքապետ, Երևան էլեկտրատրանսպորտ ՓԲ-ի շաբաթվա ընթացքում երթուղիներ են թողարկվել 213 շարժակազմ, աշխատանքները հիմնականում ընթանում են նորմալ։ Շնորհակալություն։ Շատ բարի, ուզում էի հասկանալ այս նոր տրոլեյբուսները, որ պետք է ներկրենք, էլի ինչ-որ նախապատրաստական աշխատանքներ ունեք ձեր մոտ անելու։ Իհարկե, անպայման նախապատրաստական նախապատրաստական աշխատանքներ հայտարարություն ենք տվել, որ վարորդների հետ կապված, որպեսզի չէ, մենակ վարորդների չէ, տեխնիկական մասով եմ ուզում հասկանալ, վարորդների չէ, բացի վարորդներից։ Պարկում ինչ-որ բաներ պետք է արվի, որ հնարավոր լինի սպասարկել, չգիտեմ, գծերի ընթացիկ ինչ-որ բաներ պետք է փոխվի։ Մի հատ տրանսպորտի վարձուն համատեղ էլեկտրատրանսպորտի հետ աշխատեք, ինձ ներկայացրեք ինչ նախապատրաստական աշխատանքները պետք, որպեսի նոր տրոլեյբուսների շահագործումը պատշաճ կարողանանք կազմակերպել, այդ որպես հանձնարարական։ Շտաբուժի օգնություն ՓԲ-ը։ Պարոն քաղաքապետ, շտաբուժության կանչերի ընդհանուր թիվը 5484, հիվանդանոց է տեղափոխվել 1199 հիվանդ, մանկական կանչերի թիվը 579 է, հիվանդանոց է տեղափոխվել 222 երեխա, այսքանը։ Շատ բարի, շատ բարի, տրանսպորտի վարձուն մեկ է էլեկտրատրանսպորտ ՓԲ-ը, ձեր հաստիքացակում փոխտնօրենի հաստիքը ավելացրեք, այդ շրջան արեք, այդ էլ որպես հանձնարարական, անցնենք արդեն հանձնարարականներին։ Առողջապահության վարչության ընսկողական 1 կատարման ժամկետ յուրաքանչյուր շաբաթ։ Հարգելի պարոն քաղաքապետ, նախորդ շաբաթվա ընթացքում շտապօգնության ծառայության կողմից արձանագրվել է 30 վթար վրաերթ, որից տուժած 27, մահը 0։ Երևանում գրանցված մահվան դեպքերի ընդհանուր թիվը կազմում է 130։ Պոլիկլինիկաներում հաճախումների թիվը կազմում է 29902 և Երևան քաղաքում ծնված երեխաների թիվը կազմում է 434, որից 229 տղա, 205 աղջիկ։ շնորհակալություն։ Շատ բարի։ Եկամուտների հաշվառման և գանձման վարչությանը հսկողական 77 զեկուցել Հայաստանի Հանրապետության կադաստրի կոմիտեում քաղաքապետանի կողմից կնքված վարձակալության պայմանագրերի հասանելիությունն ապահովելու ուղղությամբ իրականացված աշխատանքների մասին։ Պարոն քաղաքապետ, մինչև ամսվա վերջ մենք կունենանք արդեն աշխատող պրոտոտիպը և ձեզ կներկայացվի։ Ասեմ նաև, որ օգոստոսի 12-ին ունեցել ենք աշխատանքային քննարկում Vexsoft-ի հետ, կային որոշակի խնդիրներ, որոնց հետ կապված քննարկում ենք ունեցել, և առաջիկայում ձեզ կներկայացվի որոշակի առաջարկություններ պայմանագրերի և ծրագրային մոդելի աշխատանքի հետ կապված։ Պարոն Ջանգիրյան, ես ճիշտ եմ հասկանում, որ մենք մինչև տարվա վերջ կունենանք այս ամբողջականը։ Ամբողջական գործով կունենանք։ Իսկ այս մոդելը, որ իրականացնենք, նաև հնարավորություն կտա Հայաստանի Հանրապետություն բոլոր համայնքները նույն խնդիրը կլուծեն, ճիշտ եմ հասկանում, թե մենակ Երևանն է սրան ուղղություն։ Սա միայն Երևանն է, բայց մենք կարող ենք փոխանցել նաև այլ համայնքներին
ամբողջական։ Այսինքն եթե մոդելը աշխատի, մենք կարանք մնացած համայնքները նույնպես կարան իրականացնեն։ Շատ բարի։ Ամսվավերջ, հա։ Մինչև ամսվավերջ կունենան, երբ ձեզ կներկայացնեն։ Ամսվավերջը դա 7 օրից, այսինքն ամսի 29-ին։ Չէ, արդեն ավարտում ենք, ուղղակի։ Ուրեմն ամսի 29-ին հանձնարարական տեղափոխեք անցնենք առաջ։ Ֆինանսական վարչությանը Երևան քաղաքի կառավարման տեխնո